Ապրել Աստծո համար։ Ընթերցենք Ռոմեացիների թուղթ 14 գլուխ 8-րդ խոսք։ Որովհետև եթե ապրենք, տիրոջն ենք ապրում, և եթե մեռնենք, տիրոջն ենք մեռնում։ Ուրեմն, թե ապրենք, և թե մեռնենք, տիրոջն ենք։ Ջոնաթան Էդվարդսը ասել է. Որոշում առաջին, ես կապրեմ Աստծո համար։ Որոշում երկրորդ, եթե ուրիշ ոչ մեկ էլ չապրի, միևնույն է, ես կապրեմ Աստծո համար։ Հանդիպում ենք մարդկանց, որոնք ապրում են հանուն իրենց նպատակների, հանուն իրենց կարիերայի, հանուն ընտանիքի, երկրի և այլն։ Բոլորն էլ լավ են և արժե ապրել հանուն այս ամենի, բայց միթե այս ամենը կարևորագույնն է հանուն, որոնց մարդ պետք է ապրի։ Աստվածաշունչը սովորեցնում է, որ մենք պետք է անպայման նպատակներ ունենանք։ Հոգանք մեր ընտանիքի համար, սիրենք մեր հարազատներին և սիրենք մեր ժողովուրդը և երկիրը։ Բայց նույն անսխալական աստվածաշունչը հորդորում է մեզ նաև ապրել Աստծո համար։ Որովհետև միայն Աստծո համար ապրելով մենք կարողանանք մյուս հարցերում էլ ճիշտ ապրել և ճիշտ մոտեցում ունենալ ամեն հարցին։ Աստված միակն է, որ միշտ մեր կողքին է։ Նա միակն է, որ ամենացորդ նվիրված է մարդուն։ Նա միակն է, որ չնայելով որևէ հանգամանքի, շարունակաբար սիրում է մեզ։ Նա միակն է, որ ունի կյանքի ճիշտ ապրելու բանաձևը, միակն է, որ գիտի ապագան և միակն է, որ գիտի իմ մասին ամեն բան։ Միակն է, որ կարող է անսպառ զորացնել ինձ, իմաստություն տալ և լուսավորել իմ կյանքի ճանապարհը։ Նա լավագույն խորհրդատուն է և լավագույն ընկերը կարող է լինել ինձ համար։ Նա միակն է, որ կարող է փրկել իմ հոգին հավիտենական դժոխքից, միակն է, որ կարող է ներել իմ բազում մեղքերը և ազատություն տալ ինձ սատանայի իշխանությունից։ Այս ամենին անդրադառնալով կրկին ու կրկին հասկանում ենք, որ նա ուզում է, որ մենք ապրենք իր համար, որովհետև դա լավագույնը կլինի մեզ համար, անգամ այն, որ նա կարծես թե ուզում է իր համար և քաշում է դեպի իրեն, հայտնաբերում ենք, որ դա նորից մեզ համար է։ Սիրելիս, եթե անգամ մարդիկ դեմ կանգնեն Աստծուն և ոչ ոք չհետևի արդարությանը և ճշմարտությանը, եթե անգամ Աստծուն հետևելը լինի ծաղրանքի առարկա և անընդունելի բոլորի կողմից, դու շարնակիր հետևել նրան, որովհետև նա չնայելով ոչ մեկին և որևէ բանի շարնակում է սիրել քեզ և հոգտանել քեզ համար։ Ապրիր Աստծո համար, որովհետև նա մեռավ, որ դու չմեռնես, այլ ապրես լիառատ կյանքով։ Ամեն։